Իմփիչմենտ անում են այն քաղաքական ուժերը, ովքեր համապատասխան ձայն ունեն, ունեն պատգամավորի ստատուս եւ կարող են սկսել այս պրոցեսը։ Հիմա այս պրոցեսը սկսել են երկու անհատներ, ովքեր ակնհայտորեն երրորդ նախագահի քաղաքական ուժի համակիրներ են եւ հատկապես նրա իշխանության տարիների ժամանակ են գրավել այս կամ այն պաշտոնները, բայց նրանց ամբողջ, այսպես ասած, հույսը Հայաստան դաշինքն է։ Հայաստան դաշինքն էլ այս պահին դիրքավորվում է շատ ամուր, ասելով, որ եթե մենք ուզեինք, մենք կսկսեինք, դուք եք սկսել, ապա դուք էլ մենք կսատարենք, մենք կողմնակից ենք, այս կողմնակից բառը բավականին տարակուսելի է, որովհետև եթե նրանք ի վերջո ուզում են հասնել իշխանափոխության, նրանց հիմնական քաղաքական նպատակը կամ իրենց օրակարգը քաղաքական, ինչպես որ նշում են, դա է, այդ դեպքում նրանք պետք է օգտագործեն ըստ երևույթին օրենքով չարգելված բոլոր միջոցները։ Բայց ինչպես տեսնում ենք այս դեպքում, ինչպես նաև նախորդ մյուս դեպքերում, մեր երկու քաղաքական ֆրակցիաները ազգային ժողովում գտնվող չունեն բավարար չափով պատասխանատվություն, նրանք իշխանության գալու բոլորովին որևէ ցանկություն չունեն եւ պարզապես չեն կարող առաջնորդել երկիրը։ Այլապես նրանց վարքագծի մեջ մենք բոլորովին այլ գործողություններ կտեսնեինք կամ առնվազն այլ ձևակերպումներով քաղաքական տեքստեր կվերցնեինք։